կարծում եմ մեր բոլորիս հիշողության մեջ շատ վառ են այն էմոցիաները, որոնք դուք պարգևել եք մեր ժողովրդին ձեր մարզական ակտիվ կարիերայի ընթացքում, բարի կամքի խաղերի ժամանակ, Եվրոպայի առաջնությունների ժամանակ և իհարկե ծաղկաձորում տեղի ունեցած պատմական թռիչքի ժամանակ։ Իհարկե մենք հույս ունենք, որ Հայաստանում թեթև ատլետիկայի ավանդույթները կվերականգնվեն, և հույս ունեմ, որ առաջիկայում նաև ձեր մասնակցությամբ ու աջակցությամբ և քաջալերակով նոր հաջողություններ կունենք։